Բարձր ըստ թուրքական բանդակն է շարունակում ենք մեր պատմական պրպտումները, մեր այսպես ասած պատմական սերիալը։ Այսօր նորից հարցեր ենք տալու, մենք անցյալ անգամ, եթե հիշում եք, հարցեր էինք տալիս էլի, կապված հայ-թուրքական պատերազմի հետ 1920 թվականին, շեշտեցինք խոսակցության մեջ, որ այս հարցեր տալը կարևոր նախապայման է եւ ոչ միայն կարևոր, այլեւ առանցքային հիմնական նախապայմանն է ինչ որ բան հասկանալու համար, առանց ճիշտ հարցեր ձևակերպելու ոչինչ չեն կարողանա հասկանալ։ Եվ հսով կշարունակենք հարցեր տալ, բայց այսպես ասած հակառակ կողմից կփոխենք կողմը, եթե անցյալ անգամ մենք հարցեր էինք տալիս նայելով մեր հայկական կողմից, այսօր պետք է փոխենք մեր դիտակետը եւ նայենք հարցին հակառակ կողմից, այսինքն թուրքերի կողմից փորձենք նաեւ իրավիճակը տեսնել եւ թուրքերի գործողությունների հետ կապված նաեւ հարցեր տալ։ Սա շատ կարեւոր է, ինչի՞, որովհետեւ ընդհանրապես մենք խոսել ենք նրա մասին, որ մենք սովոր ենք մեր պատմությունը սենց մի տեսակ մեկուսի միշտ դիտարկել եւ նաեւ վերլուծել մեկուսի, կարծես մենակ մենք ու մենք ենք այս աշխարհում, բայց էլ չեմ ասում նրա մասին, որ ընդհանրապես համաշխարհային պատմությունից կտրված ենք հաճախ մեր պատմությունը դիտարկում, ոչ միայն հաճախ, այլ մեծամասամբ կարելի ասել, իսկ դա ընդհանրապես նոնսենս է եւ մենք շատ օրինակներով տեսանք, որ միայն ուղղակի ճիշտ կոնտեքստի մեջ, մեծ կոնտեքստի մեջ համաշխարհային տեղավորելը մեզ հետ կապված իրադարձությունները արդեն շատ հարցերի պատասխաններ ինքնին տալիս է, էլ չեմ ասում նրա մասին, որ մի կողմ դեռ թողած համաշխարհային մեծ կոնտեքստը, նույնիսկ մեր դիմացինին, հակառակորդին թշնամուն, մենք հաճախ ըստ էության անտեսում ենք, մենք իրենց գործողությունները, իրենց տեսակետները, իրենց դիտակետը չենք ընդգրկում մեր այն փորձերի մեջ իրավիճակը հասկանալու, վերլուծելու եւ անընդհատ ոնց որ եփվենք ինքներս մեր միայն իրականության մեջ։ Հիմա կփորձենք այս վատ ավանդույթը մի փոքր հաղթահարել այսօր եւ նախ եւ առաջ տեսնենք, թե փորձենք հասկանալ եւ հարցեր տալ, ոչ թե միանգամից հասկանալ, հարցեր տալ թուրքերի գործողությունների հետ կապված 1920 թվականի պատերազմում, հենց ռազմական գործողությունների մասին է խոսքը սկզբի համար, հետո կփորձենք մի քիչ ավելի ծավալվել, եթե ժամանակ հերիքի։ Ուրեմն մենք ընդհանրապես խոսել ենք, այնպես նշել ենք խոսակցությունների մեջ, երբ որ այս հայ-թուրքական պատերազմի մասին խոսում ենք, որ որոշ տարօրինակություններ կարծես նկատվեն ռազմական գործողությունների ընթացքի մեջ եւ հենց թուրքերի կողմից, որպես նաեւ նախաձեռնող կողմ։ Հիմա փորձենք այս տարօրինակությունները մի քանի օրինակով ամփոփել եւ մի փոքր ավելի մոտիկից դիտարկել եւ տեսնել, թե այստեղից ինչ օգտական ինֆորմացիա մեզ համար այս տարօրինակություններից եւ դրանց հետ կապված հարցերից ինչ օգտական ինֆորմացիա մեզ համար կարող են քաղել։ Ուրեմն եթե հիշենք, պատերազմը երբ որ սկսվում է 1920 թվականի սեպտեմբերի վերջին, թուրքերը սկզբում մի քանի այսպես սահմանային կարևոր կետ են կառավարում գրավել՝ Սարեգամիշը, Մերդենեկը եւ այլն, հիմա նույնիսկ կարևոր չի թե որոնք, հա։ Եվ դրանից հետո ըստ էության մոտ երկու շաբաթ ռազմական գործողությունները դադարում են, հայերը նահանջում են այդ կետերից, նահանջում են դեպի Կարս, եւ դրանից հետո ակտիվ ռազմական գործողություններ չկան, այսինքն ինչ է ստացվում, թուրքերը անակնկալի են վերում հայերին, գրավում են այդ մի քանի կետը եւ կանգ են առնում, չեն շարունակում, եւ չշարունակելով հնարավորություն են տալիս հայերին, որպեսզի նախ մոբիլիզացիա անցկացվի երկրում, այդ անակնկալի վիճակից դուրս գան, այսինքն այդ որտեղ ռազմական գործում ընդհանրապես շատ կարևոր է այս բանը, հա, անսպասելիությունը, այս անսպասելիության պահը հաղթահարվում է մոբիլիզացիա իրականացում Հայաստանում եւ ռազմական մոբիլիզացիա եւ այսպես ասած քաղաքական մոբիլիզացիա, զորք են կուտակվում Կարսում եւ ավելին թույլ են տալիս փաստորեն, որ հայերը ոչ միայն կուտակեն այդ անհրաժեշտ քանակի ուրեմն զինուշ Կարսի ճակատում, այլև նախապատրաստեն հակահարցակում, հիշում եք, հոկտեմբերի 14-ին եղավ հայկական հակահարցակումը, որը ճիշտ է ձախողվեց, բայց այս ամբողջ ընթացքում թուրքերը ըստ էության ոչ մի ակտիվ գործողություն չեն արել եւ թույլ են տվել, որ այս ամեն ինչը լինի, եւ այդ հակահարցակումը ի վերջո հայկական ինքը կարող էր եւ հաջողությամբ փսակվել, դա ոչ ոք նախապես բնականաբար չէր կարող իմանալ կամ երաշխավորել, հա, որտեղ ռազմական գործողությունները շատ անգամ ենք խոսել, անկանխատեսելի է, այստեղ ոչ ոք չի կարող 100% ինչ որ բան երաշխավորել, բայց այս ամեն ինչը փաստորեն թուրքերը թույլատրում են, որ տեղի ունենա, եւ սա ռազմական դրամաբանության տեսակետից, ընդհանրապես նաեւ առողջ բանականության տեսակետից, բայց ռազմական դրամաբանության տեսակետից շատ տարօրինակ է եւ չի կարող հենց այնպես առանց հարց տալու, այլ չեմ ասում առանց բացատրության, բայց գոնե առանց հարց տալու չենք կարող մենք ուղղակի սենց փաստենք դա եւ անցնենք առաջ։ Ինչն է նաեւ խնդիրը բացատրեմ, ընդհանրապես ռազմական տեսության մեջ, երբ որ փորձում են ձևակերպել, թե ինչ բան է հաղթանակը,
Եվ բարձ ձևակերպելի ինքը բանը երևույթ է եւ բազմաթիվ շերտեր ունի քաղաքական իմաստ, ռազմական իմաստ եւ տվյալ դեպքում ռազմական իմաստի մասին է զուտ խոսքը, ինչ բան է հաղթանակը, հենց նույն կլազովիցից սկսած, որը հատուկ բաժին ունի իրագրքում նվիրված այս թեմային, այսպիսի ձևակերպում է դրվում, որ հաղթանակը ոչ անքան այն է, երբ որ դու ռազմի դաշտում թշնամուն կարողանում ես հաղթել եւ ստիպել նահանջել, այլ հաղթանակը ավելի շատ այն ժամանակ է գալիս, երբ որ դու արդեն այդ նահանջող թշնամուն, թույլ չտալով, որ ինքը ուշքի գա, հետապնդում ես կարողանում կազմակերպել, եւ այդ հետապնդման ժամանակ է, որ հիմնական կորուստներն է արդեն գրում նահանջողը եւ տեղի ունենում արդեն ոչ թե ուղակի պարտություն, այլ ջախջախում այդ զինված ուժի։ Եվ սա է իրական հաղթանակը ռազմական իմաստով, այլ ոչ թե պարզապես ստիպել, որ ինքը ռազմիդաշտը թողնի նահանջի։ Պարզ պատճառով, որովհետեւ թե ցանկացած նահանջից հետո, եթե դու թույլատրում ես, որ ինքը հանգիստ նահանջի կամ կարողություն չունես իրան հետապնդելու, ցանկացած ուրեմն հակառակորդ ինքը կարող է վերականգնել իր ուժերը, վերադասավորվել, նոր դիրքեր գրավել եւ ըստ էության դու ստիպած ես լինել նույն խնդիրը նորից լուծել, այսինքն խնդիրը տարածքայինը չի, խնդիրը հենց ռազմական ուժի ջախջախումն է, եւ եթե դու չես հետապնդում նահանջող թշնամուն, դու իրեն թույլ ես տալիս, նոր շանս ես տալիս, եւ նորից նույնը դուք պետք է կրկնեք, նորից ճակատամարտ, նորից ճակատամարտում կորուստներ եւ այլն եւ այլն։ Եվ այս առումով, երբ որ նայում ենք թուրքերի IS պահվածքին, այս առաջի երկու շաբաթը պատերազմի, սա շատ տարօրինակ է դվում, որ իրենք թույլ են տալիս, որ հայերը նահանջեն, ավելին թույլ են տալիս, որ հայերը նոր զորքը ստերության կուտակեն, վերադասավորեն ուժերը, դիրքերը գրավեն եւ նույնիսկ նախապատրաստեն հակաարձակում։ Հիմա ելիմ կրկնում, անցնել սրա կողքով հենց այնպես զուտ եւ փաստել, դա բան է, ասենք, ընդհանրապես անթույլատրելի է, այսպես ասեմ։ Հա, մենք խոսել ենք դրա մասին, որ կա պատմություն եւ կա ռազմական պատմություն, եւ որ եթե սովորական պատմությունը, չնայած իրական սովորական պատմությունն էլ իրավունք ունի անտեսել նման հարցերը, բայց եթե սովորական պատմությունը, որը այսպես ասած մի քիչ ավելի գրքային է եւ տեքստ բանասիրական է, ինքը կարող է դեռ ինչ որտեղ այս հարցը չտալ, ապա ռազմական պատմությունը ինքը պարտավոր է անպայման այստեղ հարց տալ, եւ նույնիսկ եթե պատասխան չգտնի, ամեն դեպքում սաֆիքսի եւ բանանի փորձի հետագայում հասկանալ, թե ինչ է այստեղ կատարվում։Ենթադրել, որ թուրքերը այնքան ուրեմն ռազմական տեսությունից կամ ռազմական գործից անտեղյակ էին, որ այդքան անդրամաբանական են գործել, իհարկե չի կարելի, որովհետև թուրքական ռազմական հրամանատարությունը, սպայությունը բավականին կրթված էր, փորձել ունեին, ի վերջո նույն գերմանական ռազմական դպրոցի ազդեցության տակ էին, շատերը Գերմանիայում սովորած, շատ անգամ էլ գերմանական սպաներն էին թուրքական բանակում, նույնիսկ ծառայության մեջ մտած, եւ բացի այդ ուներ արդեն այդ Օսմանյան բանակը այդ ժամանակվա 4 տարվա համաշխարհային պատերազմի փորձ, այսինքն ենթադրել, որ ուղղակի իրանք այսպես ասած ռազմական գիտելիքի կամ փորձի պակասից են այս բանը թույլատրել, չի կարելի։ Ուրեմն այստեղ մնում է մի քանի տարբերակ, եւ այս տարբերակները կարեւոր է, որ մենք հիմա այս հարցերը ձևակերպենք։ Տարբերակ առաջին, թուրքերը Սարիհամիշը վերցնելուց հետո չեն հետապնդում հայկական բանակին եւ թույլատրում են, որ հայերը այդ բոլոր վերադասարումները կատարեն եւ այսպես ասած ուշքի գան, որովհետեւ օրինակ թուրքերը չունեին իրականում վճռական քանակական առավելություն, որտեղ այդ հետապնդումը կազմակերպելու համար ամեն դեպքում կարողություն պետք է ունենաս։ Հա, բոլորն էլ հասկանում են, որ դա լավ բան է, բայց ոչ միշտ դու կարող ես դա անել, հաճախ դու դա ուղղակի չունես դրա թեկուզ զուտ քանակական ուժը կամ, չգիտեմ, հոգեբանական ուժը։ Ուրեմն առաջի տարբերակը սա կարող է լինել, թուրքերը միգուցե ենթադրում ենք այս պահին չունեին ուրեմն բավականաչափ քանակական ուշ, քանակական առավելություն կամ ուղղակի բավականաչափ հոգեբանական վստահություն, եւ դրա համար թույլատրում են, որ այս հայկական նահանջը հանգիստ տեղի ունենա, սա մի տարբերակ։ Երկրորդ տարբերակը մենք կարող ենք ենթադրել էլի, որ միգուցե թուրքերը ընդհանրապես չունեին էլ վճռական որևէ, այսպես ասած, նպատակ, այսինքն նպատակ դրված չէր հայերին ջախջախել կամ պատերազմում, այսպես ասած, վճռական պարտության մատնել, այլ ուղղակի ավելի ցուցադրական գուցե սրանք ի սկզբանե գործողություններին, որոնց նպատակներ քաղաքական, այսպես, դիալոգի գուցե կոչել հայերին, ցույց տալով ուժը, բայց դա հետագան չի ստացում եւ դրա համար է շարունակում ռազմական գործողությունը, եւ երրորդ տարբերակը, որ կարող ենք ենթադրել, որ միգուցե ավելի մեծ ինչ որ քաղաքական պատճառ կար այս երկուսից էլ դուրս, օրինակ ռուսական գործոնը, որ վերջնական, այսպես ասած, ճշտումները
դեռ չէին կատարվել եւ դրա պատճառով թուրքերը դեռ քաղաքական, այսպես ասած, թույլատվությունը չունեին առաջ շարժելու։ Այս երեքն էլ բանեն ընդունելի վարկածներ են, այս պահին ես սրանց պատասխանները չեմ ուզում տամ, ես ուղղակի ուզում ցույց տալ, թե ինչ հարցերը ճիշտ եւ կարեւոր այս դեպքերում տալ։ Մենք անցնենք առաջ, որպեսզի հասկանանք, թե այս երեքից որը կարող է մի քիչ ավելի հավաստի թվալ, բայց կարող են նաև բոլորը միասին կամ երկուսը սրանցից մեկ երկուսը ճիշտ լինել, պարտադիր չի միայն մեկը ճիշտ լինի, հա։ Ուրեմն այս տարունակությունները շարունակվում են։ Ուրեմն հաջորդը, մենք տեսնում ենք, որ երբ որ արդեն հոկտեմբերի 14-ին այս հայկական հակահարցակումն էլ ձախողվում է եւ թուրքերը նորից հաղթում են եւ ստիպում են հայերը մի քիչ էլ նահանջեն, էլ ավելի մոտիկ դեպի Կարսի դիրքը, այնտեղ մի քանի գիծ կար պաշտպանության, հիշում եք Կարսի շուրջը, ոնց որ առաջի գծից նահանջեկատորում երկրորդ պաշտպանական արդեն գիծը Կարսին ավելի մոտիկ, սրանից հետո էլ թուրքերը չեն կազմակերպում, էլի նորից չեն շտապում անմիջապես այս էլի պարտված զորքին հետապնդել, եւ այդ հետապնդման ալիքի վրա գուցե մի անգամից արդեն Կարսել մտնել։ Այս ամենը տեղի չի ունենում, նորից թույլ են տալիս փաստորեն, որ հայերը նահանջեն, այս դիրքերում, նոր դիրքերում դիրքավորվեն, ինչ որ ձևի փորձեն վերականգնել իրենց ուժերը, հիմա որքանով կարողացել են, թե չէ, սա արդեն հայերի խնդիրն է, բայց թուրքերը այդ հնարավորությունը նորից հայերին տալիս են, եւ նորից որոշակի пассивություն է Կարսի ճակատում, ուրեմն ռազմական գործողությունների նկատում հոկտեմբերի կեսից մինչև հոկտեմբերի վերջ։ Նորից շատ ակտիվ գործողություններ տեղի չեն ունենում եւ թուրքերը փորձ են անում նաեւ այս ժամանակ հենց գրոհի ուղությունը փոխել հարձակման ընթանուր Կարսի ճակատից դեպի Սուրմալու, հիշում եք, փորձում են այդ ուղությամբ գրոհել եւ ճեղքել ուղիղ դեպի Երևան, բայց Կարսի ճակատում пассив են իրենց բան, որը նույնպես տարօրինակ է եւ նույնպես բացատրություն է պահանջում, թեև այստեղ բաները, վարկածները, տարբերակները ոնց որ մի քիչ ավելի քչանում են, արդեն մեծ քաղաքական բան մենք այստեղ դժվար թե կարող ենք ենթադրել, որովհետեւ չի երևում դրա բանը, հա, Կարսի ուղությամբ արդեն այսպես թե այնպես գրոհում են, այսինքն քաղաքական ինչ որ խոչընդոտ չի երևում, որ այստեղ լինի։ Դժվար է ենթադրել նաև այն մյուս տարբերակը, որ վճռական քաղաքական նպատակ պատերազմը չունի, երևում է, որ ունի, փորձում են եթե ոչ Կարսի ուղությամբ, ապա Սուրմալու ուղությամբ գրոհել, բայց այն առաջի տարբերակը էլի ոնց որ թե համոզիչ եւ ուժի մեջ է մնում, որ թուրքերը չեն զգում իրենց բավականին ուժեղ, հիմա քանակական առումով, թե որակական առումով, սա էլ այլ հարց է, որպեսզի այս նոր հաղթանակի հիման վրա անմիջապես գրող կազմակերպեն Կարսի ուղությամբ կամ չթույլատրեն, որ հայերը կարողանան նորից դիրքավորվել այս երկրորդ պաշտպանական գծում։ Սա էլ երկրորդ ուրեմն նույն այս, այսպես ասած, սցենարի շարունակությունը, եւ ունենք երրորդ օրինակը, այս նա մասին էլ եմ ուզում խոսամ, այն մյուս բաների մեջ, այլ մանրամասների մեջ չմանամ, բայց մի հատ էլ երրորդ, որտեւ երբ որ Կարսեն գրավում են հոկտեմբերի 30-ին եւ դրանից հետո արդեն հայկական բանակի մեծ մասը, մի մասը գերի են գնում, բայց մեծ մասը պահպանվում է, չի ջարջախում, քանակապես պահպանվում է, ճիշտ է, կազմալուծված է հոգեբանորեն, այլևս ինքը կռվող ուժ չի, բայց թուրքերը դրա մասին կարող են եւ մեծ հաշուվ չիմանային, ֆորմալ իմաստով զորքը պահպանվում է, էլի ջարջախված չի, եւ այս զորքը Կարսից մոտավորապես մի քանի օր ժամանակ է ունենում նահանջելու դեպի Ալեքսանդրոպոլ, դեպի Ախուրյան գետ, այստեղ էլ նորից դիրքավորվելու, եւ այս ամեն ինչը թուրքերը նորից թույլ են տալիս եւ նորից հետապնդում չի կազմակերպվում, որ այստեղ արդեն ամենահարմար պահներ վերջնական ռազմական իմաստով լուծել այս հարցը, որտեղ այդ արդեն կազմալուծված հայկական բանակին հետապնդելով եւ չթողնելով, որ ինքը հանգիստ առանց ըստեղության մեծ բախումների հասնի Ալեքսանդրոպոլի, ուղղակի ջարջախել, ոչնչացնել կամ գերել, սրանով վերջնական պատերազմի հարցը պետք է որ լուծվել էլ բան չէնի, բայց թուրքերը սա չեն անում։ Միրենք Կարսը գրավում են եւ մի քանի օր էլի այսպես пассив վիճակ է եւ այսինքն չկա թուրքական ակտիվ հետապնդում, ակտիվ գրոհներ, ակտիվ բախումներ, այդ ընթացքում հայկական զորքը բավականին հանգիստ կարող է խուճ ապահար, բայց դա իր ներքին խնդիրն է, բայց թուրքերի կողմից չի խնդիրը, հագիշ նահանջում է եւ դիրքավորում է Ալեքսանդրոպոլ։ Հիմա թե հետո ինչ եղավ, դա էլի այլ հարց է, փաստն է, որ թուրքերը էլի սա թույլ են տալիս, եւ էլի եթե մենք ուզում ենք հասկանանք այստեղ ինչ է տեղի ունենալ, իսկ մենք պարտավոր ենք էլի այդ հարցը տալ, չի կարելի սա ուղղակի անտեսել ու մտածել, դա սա նորմալ, որովհետև սա նորմալ չի, մենք էլի պետք է այս նույն ենթադրությունը անենք, որ նախ եւ առաջ այստեղ էլ ավելի շեշտված է, որ ուրեմն թուրքերը գրքին չեն զգացել իրենց բավականաչափ ուժեղ, նույնիսկ այսքանից հետո բավականաչափ կարող,
որպեսզի իրենք այս հետապնդումը կազմակերպեն։ Շատ դժվար է այլ տարբերակ այստեղ ենթադրել։ Էլի այն մյուս բաները, որոնց մասին խոսացինք, որքան էլ մեծ լինի գայթակղությունը, քաղաքական ինչ-որ բաներ այստեղ փորձել տեսնել, այն առաջի փուլում գործում են։ Այստեղ այդ քաղաքականը տրամաբանական չի թվում, ոչ մի հիմք մենք չունենք ենթադրել, որ այդ պահին արդեն թուրքերը բոլոր, այսպես ասած, ռուս-թուրքական այս բանի մեջ բոլոր հարցերը ոնց որ նաև տարածքային իմաստով լուծած չեննեին, արդեն մենք գիտենք նաև բանակցությունները կային ընդդեղ Երևանում, Լեգրանի պատվիրակությունները արդեն ավարտվել էր, գնացել են, այսինքն ամբողջ քաղաքական բանը պարզ էր արդեն։ Եվ նաև բան չունենք, հիմք չունենք ենթադրել, որ այս փուլում արդեն թուրքերը մտածում էին, որ կարող է հայերին շանս տանք խոսալու, այսպես ասած քաղաքական շանս տանք, դրա համար չէին հետապնդում, փորձում էին էլի քաղաքական դիալոգի կոչել։ Թեև չենք կարող բացառել լրիվ, բայց ավելի հավանական է դվում այս ավելի առաջին, ավելի պարզ ենթադրությունը, որ նույնիսկ այս պայմաններում կարսի անկումից հետո էլ զուտ թեկուս քանակապես հավանաբար թուրքերը չեն զգացել իրենց բավականաչափ ուժեղ և կարող, որպեսզի այս վերջնական ջախջախումը հայկական բանակի իրականացնեն։ Եվ մեծ հաշվով երբեք չեն իրականացնեն, այսինքն այդ իմաստով ջախջախում ռազմական հայկական բանակը չի ենթարկվել այդ ջախջախմանը, ուղղակի այնքան հոգեբանորեն և քաղաքական ղեկավարումը և ռազմական հրամանատարությունը այնքան թույլ է եղել և զորքի հոգեբանությունն էլ այնքան իջել է, որ պարզապես այլևս կռվելու կանքն է կորել և դրա համար է այս պատերազմը ավարտվել պարտությամբ, այլ ոչ թե որովհետև բարիզմուն իմաստով, ռազմական տեսության, ենդասական, կլասիկ, ճիշտ իմաստով հայկական բանակը ջախջախվել է, ոչ, ի վերջո դա տեղի չի ունեցել։Եվ հիմա ինչ ենք մենք այստեղ տեսնում։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ մեծ հավանականությամբ այստեղ թուրքերի կողմից ինչ-որ խնդիր կա, կամ կարող ենք այլ կերպ ձևակերպենք, մենք տեսնում ենք, որ փաստորեն թուրքական հրամանատարությունը ռազմական բավականաչափ հարգանք ունի հայկական զինուժի նկատմամբ, նույնիսկ այդ մի քանի պարտություններից հետո, որպեսզի շատ զգուշ գործի, այստեղ ցեն զգուշ, նույնիսկ եթե մենք նայենք, ասենք, բանի տեսակետից, այլ այտենց դասական տեսակետից, չարդարացված զգուշություն է սա։ Այստեղ իրականում արդարացված չէ, որտեղ նույն Ալեքսանդրապուլի նահանջի ժամանակ ոչ մի խնդիր չկար իրականում, եթե մենք գիտենք հայկական տվյալները, այդ հոգեբանորեն արդեն ջարդված զորքին վերջնական ջախջախելու, բայց զգուշություն է ցուցաբերվում և այս զգուշությունը պետք է բացատրություն ունենա, հավանաբար ամեն դեպքում ես հակված եմ ամենահավանական բանը մտածելու, որ պարզապես քանակը թուրքական զինուժի այն չէր և առավելություն իրականում քանակական թուրքերը պետք է որ չունենային, որտեղ ամբողջ այս ռազմական գործողությունների տրամաբանությունը հուշում է մի բան, որ թուրքերը չունեն անհրաժեշտ, գոնե այսպես ավելի մենք էլ զգուշ ձևակերպենք, անհրաժեշտ քանակական առավելություն, որպեսզի այս դասական իմաստով ռազմական գործողությունը վարեն։ Եվ ինենք այս, երբ որ նայում ենք այս բոլոր դրվագները, այս երեք դրվագները, մի բան է մեզ մենակ հուշում, որ իրենք կռվում են որպես մի բանակ, որը չունի քանակական առավելություն, գուցե նույնիսկ քանակական առավելությունը իրենց հակառակորդի տվյալ դեպքում մեր մոտ է, կամ իրենք այդպես են պատկերացնում, որ այս ում դեմ, որ իրենք կռվում են, ունի առավելություն իրենց նկատմամբ, կամ քանակական, կամ որակական, այլ դրամաբանություն այստեղ դժվար է գտնել, հավատացեք, չի ստացվում, ինչքան էլ փորձում ես, շատ անդրամաբանական է, եթե այլ բան ենք ենթադրում։ Եվ այստեղ հետաքրքիր է, ընդհանրապես այս քանակի հարցը միշտ գալիս է, որ պատերազմների մասին խոսում ենք, բնականաբար հատ էս հարցը ծակում է, լավ, այսքան պատմում ենք, այսքան բան ենք անում, քանակներից եթե նկատել եք, ես խուսափում եմ քանակների մասին խոսալուց, կոնկրետ քանակներ նշելուց, բայց մյուս կողմից այս հարցը շատ կարևոր է, և նաև կարևոր է պարտության այս բանը վերլուծելու համար, հա, որտեղ ամեն դեպքում մեր պատմագիտության մեջ այն գլխից էլ, այսպես ասած, պատերազմի ավարտից անմիջապես հետո 1920-ի միշտ այնպես են ներկայացվել թվերը, որ ամեն դեպքում թուրքերը ունեցել են քանակական առավելություն, ոչ սենց գերակշիռ, ոչ չգիտեմ 11-ի, բայց ունեցել են քանակական գերակայություն։ Հիմա ես ձեզ ասեմ, ինչի եմ ես ամեն դեպքում այս թվերի հարցից միշտ խուսափել, չնայած շատ կարևոր է իրականում, որտեղ թիվը ի վերջո նյութական հիմքն է այս պատերազմի, պատերազմների ընդհանրապես էլի, որովհետև ես մի բան գիտեմ, որ քանակի հարցը ռազմական այս պատմության մեջ ամենաբարդ հարցերից մեկն է, որքան էլ թվա ամենաբարձ հարցերից, ամենաբարդ, և կապ չունի հին պատմությանն է վերաբերում, նոր պատմությանն է վերաբերում, ականատեսների վկայությունների վրա ենք հենվում,
թե պատմաբանների վերլուծության, թե նույնիսկ արխիվային տվյալների, նույնիսկ պաշտոնական տվյալների, բանակների, միշտ թիվը շատ մեծ խնդիր է եւ օրինակ այս առումով դասական հետազոտություն կա Հանսդելբրուկը, հեղինակն է ֆունդամենտալ գիրք է ռազմական պատմության վերաբերյալ, կոչվում է ռազմական արվեստի պատմություն, 4 հատորանոց, գերմանական ռազմական պատմաբաներ, մինչև հիմա էլ, չնայած 100 տարի է ավել է անցել այդ գրքի լույս տեսումից, ինքը ֆունդամենտալ բան է, ինքը այդ գրքի հենց առաջին մասը, զգալի մասը, ինքը այս հարցին է ուրեմն նվիրում, քանակների եւ ցույց է տալիս, թե ինչքան դժվար է իրականում ճշգրիտ հասկանալ քանակների հարցը, սկսած հին պատմությունից մինչև նոր պատմություն, ինչքան մեծ է այստեղ մարդկային սուբյեկտիվ հոգեբանական գործոնի դերը, որ նույնիսկ ամենասթափ մարդը պատերազմի դաշտում հակված է չափազանցությունների, հակված է կամ չափազանցնել թվերը, կամ թերագնահատել թվերը եւ այլն, դրա համար նստել, նույնիսկ եթե մենք հիմա վերցնենք, ասենք, այ չգինեմ, մեր այս հայկական աղբյուրը ասում է, այսքան էր մեր զորքի քանակը, թուրքական աղբյուրը ասում էր իրանց այսքան էր, դնել սա համեմատել, հավատացեք, դա շատ դժվար գործ է, կարելի է անել, բայց կարելի, ասենք, տարիներ կարելի է նվիրել այդ բանին, դրա համար ավելի նախընտրելի է, եւ ելի այստեղ ես հետեւում եմ նույն Դելբրուկի օրինակին, ավելի նախընտրելի է հաճախ անուղակի մեթոդներով սա ստուգել, այսինքն ոչ թե վերցնել, նայել, տեսնել, թե ով ինչքանի է գրել, ինչ թիվա գրել, թե կուզ ականատեսներից, այլ վերցնել ռազմական գործողությունների տրամաբանությունը, դա ելի ուրիշ գործոններ էլ կան, աշխարհագրությունն է եւ այլն, բայց տվյալ դեպքում մենք վերցնում ենք տրամաբանությունը, եւ տրամաբանությունը մեզ հուշում է մի բան, ել եմ կրկնում, որ թուրքերը չեն կռվում, հաստատ չեն կռվում, սա ես հաստատ պնդում եմ, թող եթե կան մարդիկ, եթե հակափաստարկներ ունեն, ես աչիկով կլսեմ մասնագետների, բայց ես իմ խելքով ինչքանի հասկանում եմ, կարող եմ ասել հաստատ պնդում եմ, որ թուրքերը չեն կռվում որպես բանակ, որը կարծում է, էլի տեսեք զգուշ եմ ձևակերպում, կարծում է, որ ինքը ունի քանակական առավելություն, ավելին իրենք կռվում են որպես բանակ, որը կարծում է, որ ինքը նույնիսկ քանակապես ավելի թույլ է, քան իր հակառակորդը։ Ուրիշ բան, այս դրամաբանությունը, այս դեպքերի դրամաբանությունը ընթացքը չի հուշում։ Եվ այստեղ մի հատ ուրիշ հետաքրքիր բան կա, որ երբ որ մենք կարդում ենք մեր աղբյուրները այս հայ-թուրքական պատերազմի մեջ, բոլորը, եւ լավ հեղինակները, եւ վատ հեղինակները, այն ամենասկզբից միշտ մի հատ այսպես բողոք ունեն, ասում են, մեր ռազմական հետախուզությունը շատ վատ աշխատեց այդ պատերազմի ժամանակ, մեզ անդադ սխալ տվյալներ էր թուրքերի մասին տալիս, անդադ ասում էր, որ թուրքերը քիչ են, որ թուրքերը չունեն քանակ, որ մեր զորքը ավելի շատ է, եւ որ մենք անպայման կարող ենք իրենց հաղթել, բայց հետո մենք տեսանք, որ դա այդպես չի, եւ անդադ այս ռազմական հետախուզությունը ուղղակի հողին են հավասարեցնում բոլորը, դու կարոս ասունից սկսած, Վահան Արծունի, Վահե Արծունից սկսած, այս բոլորը հեղինակներ են, կարևոր սկզբնախբյուրներ են, որոնք գրել են այն հին բաների մասին, հա, պատերազմին եւ մինչեւ մեր օրերը, անդադ այս ռազմական մեր հետախուզությունը սենց բան է, էլի ներկայացում, շատ անորակ, շատ ոչ պրոֆեսիոնալ, բայց ես հակառակն եմ հիմա սկսել մտածել, նայելով արդեն այս ռազմական գործողությունների ընթացքին եւ փորձելով հասկանալ տրամաբանությունը թուրքերի գործողությունների, որը բացարձակ անտրամաբանական ու անհասկանալի է, եթե մենք ընդունենք, որ թուրքերը ի սկզբանե ունեն քանակական առավելություն, ուրեմն 1000 ներողություն իրանք, ինչ որ ապուշի պես են այդ պատերազմը վարում, անընդհատ հայերին շանսեր են տալիս, անընդհատ չեն հետապնդում, անընդհատ թողնում են, որ հայերը վերադիրքավորում են, նույնիսկ պարտություններից հետո, այս դեպքում թուրքերը ուրեմն եթե քանակական առավելություն էլ ունեցել են, ուրեմն շատ տարօրինակ մարդիկ են եղել այդ թուրքերը, կամ էլ ինչ որ մի հատ ուրիշ երրորդ անտեսանելի գործոն պետք է ենթադրենք, որը չի երևում առայժմ, մենք սկզբի համար պատերազմին առաջի փուլի համար փորձեցինք ենթադրել քաղաքական կարողը, դա սկզբում գործել է, բայց այն երկրորդ, երրորդ արդեն փուլերում, որոնց մասին խոսեցինք, դա արդեն չի տալիս բացատրություն, այստեղ բացատրությունը զուտ արդեն ռազմական բանում պետք է փնտրենք, եւ այստեղ մենք արդեն կարող ենք ենթադրել թեկուզ համարձակորեն, որ իրականում մեր ռազմական հետախուզությունը միգուցե շատ էլ ճիշտ տվյալներ ա տվել, եւ իսկականից իրականում թուրքական բանակը ոչ միայն առավելություն չի ունեցել 1925-ին քաղաքական առավելություն հայկականի նկատմամբ, այլև հայկականն է քաղաքական առավելություն ունեցել, հիմա ավելին ես չեմ ուզում այս բանի խորանալ, բայց ուզում եմ սա մտքի մեջ պահենք, հետագա արդեն երբ որ պատերը էլի նորից վերադառնանք այս պատերազմի վերլուծությանը, այս գործոնը կարևոր գործոն է, հասկանում եք, մտքերի մեջ պահենք եւ չփորձենք ինքնախաբելությամբ զբաղվել, ես ենթադրում եմ, որ իհարկե պարտությունից հետո նույնիսկ լավագույն մեր
ուրեմն գործիչները, այդ թվում զինվորական գործիչները, որքան էլ փորձել են սթափ, օբյեկտիվ լինել, իրենք իհարկե այս քանակականին փորձել են վերագրել որոշիչ գործոն, որ դե թուրքերը ուղղակի ավելի շատ են եղել, եւ դա դե բնականաբար պարտությունների բացատրման ամենահեշտ մեթոդն է, չէ՞, ասում ես, ինչի պարտվեցին, դե թուրքերը շատ էին, մանավանդ դե մենք սովոր ենք, որ թուրքերը միշտ պետք է մեզնից շատ լինեն, չէ՞, անսովոր է, որ մեզնից քիչ լինեն, բայց չի բացառվում, որ այս դեպքում հենց այդ անսովոր դեպքն է եղել ու առնվազն մեզնից շատ ավելի շատ չեն եղել, ելնել ասում շատ զգուշեմ ձևակերպում։ Սա ուղղակի որպես օրինակ նաեւ թե հարցեր տալը ինչ կարևոր է եւ ինչ հետաքրքիր եզակացություններ կարող է բերել։Մի հատ էլ ուրեմն ասպեկտ կա, այսպես ասած, որ մենք պետք է փորձենք ուրեմն էլի թուրքերի կողմից դիտարկել այս պատերազմի իրավիճակը։ Սա արդեն ոչ թե քանակի մասին ենք խոսալու, այլ ավելի շուտ, այսպես ասած, հոգեբանական, աշխարհընկալման խնդիրներն էլ պետք է տեսնենք։ Սա էլ է կարևորը, որովհետև դե ընդհանրապես մեր պատմագիտության մեջ, մեր ընկալման մեջ էլ, մենք երբ որ թուրքերի մասին խոսում ենք, սովորել չենք էլ իրենց տեսակետից ընդհանրապես նայենք դեպքերին։ Սա մեր համար խորթ է։ Եվ քանի որ այտենց երբ որ խոսում ենք թուրքերի մասին, դա ոնց որ ավելի շատ այտենց բացարձակ չարիքի կերպարն է մեր մոտ, դե բացարձակ չարիքա, երբ որ իմաստը չունի իրան հասկանալու, չէ՞, բացարձակ չարիքը գործում է հենց բացարձակ չարիքի տրամաբանությամբ, միշտ ինչ որ այսպես ասած վատ բան է անում եւ էական էլ չի դու հասկանաս ամեն կոնկրետ դեպքում իրա մոտիվները եւ այլն։ Եվ այս դեպքում արդեն մենք պատմագիտության փոխարեն, պատմության փոխարեն ունենում ենք միֆոլոգիա, սա մենակ մեզ չի վերաբերվում, ընդհանրապես համաշխարհային պատմության մեջ էլ այդպես, երբ որ մի երևույթ սկսվում է արդեն այդ համաշխարհային թեկոս չարի ու բարու տեսակետից դիտարկվել, արդեն հասկանալը դառնում է ավելորդ, եւ պատմագիտության փոխարեն մենք ունենում ենք միֆոլոգիա, ոնց որ ասենք համաշխարհային պատմությունից էլ շատ դեպքեր ունենք, շատ կերպարներ, որոնք այնքան են այսպես ասած չարիքի, բացարձակ չարիքի դերում տեղավորված, որ արդեն վերլուծությունը եւ գիտությունը այստեղ դառնում են ավելորդ, բայց դա էլ բերում է մյուս պարադոքսի, մեր օրինակով եթե վերցնենք, երբ որ մենք այդքան միֆականացնում ենք եւ արդեն չենք փորձում հասկանալ այդ մեր թշնամու դրամաբանությունը ամեն կոնկրետ դեպքում, իր հայացքը իրերին, մենք դրանով ոչ թե այսպես ասած ինենց ենք վնաս տալիս, այլ մեզ ենք վնաս տալիս, որովհետեւ հակագործելու համար, այսինքն հակագործողությունների համար անհրաժեշտ է հասկանալ այդ բացարձակ չարիքի միֆական բանը, ինքը քեզ հնարավորություն չի տալիս հակադարձելու, հնարավորություն չի տալիս ամեն կոնկրետ իրավիճակում հասկանալու ինչ կարելի է այսպես ասած անել, ինչ քայլեր կարելի է հակադարձել թշնամուն, այլ ինքը դառնում է այսպես հեքիաթի հերոս, իսկ հեքիաթի հերոսի դեմ ինչ կարող ես անես, ոչ մի բան մեծ հաշվով, էլի։ Հիմա այս առումով իհարկե մեկ կարևոր է, եւ կարևոր է հասկանանք կոնկրետ այս դեպքում, թե թուրք, չգիտեմ, զինվորը, թուրք սպան, ինքը երբ որ այս հայ-թուրքական պատերազմում կռվում էր, իր մոտիվացիան կամ իր տեսակետից է ինչ պատերազմ էր, այս կարևոր է մեզ համար հասկանալու, եւ կարևոր է նաեւ վերլուծելու համար հետագա պատերազմի արդյունքները։ Իհարկե այս հարցը մի քիչ տարունակի առաջին հայացքից դու դե ինչ պետք է ինքը զգար կամ մտածեր կամ ինչ մոտիվացիա պետքա ունենար, պարզի որ թուրքա ինքը ուզում էր հայերին կոտորել, բայց ելի եմ ասում, սա այսպես ասած ոչ մի բան մեզ չի տալիս ընդհանրապես, սա բացատրություն չի, եւ մենք պետք է շատ կոնկրետ նայենք, շատ կոնկրետ 1920 թվականին, ոչ թե ընդհանրապես թուրքը ինչա ուզում հայի հետ անել, ոչ թե, չգիտեմ, ինչ էին իրենք օրինակ 1914-ին մտածում, 1918-ին մտածում, այլ 1920-ին, երբ որ իրենք հայերին են պատերազմում էին, սա ինչ հոգեբանությամբ բանակեր, ինչ աշխարհայացքով բանակեր, զինվորները, սպայերը, ինչպես էին տեսնում այս իրավիճակը։ Եվ այստեղ մեզ համար շատ կարևոր է հասկանալ, որ այս տարբերություն կա, տարբերություն կա, մի բան է այն Օսմանյան բանակը, որը գործում էր առաջին համաշխարհային պատերազմում, սա մեծ պետության բանակ էր, ամեն դեպքում մեծ պետությունների մեջ չի թույլի, բայց իրեն զգացող մեծ պետություն, որը մեծ քաղաքական խնդիրներ էր դնում, նվաճողական խնդիրներ էր դնում, ծավալման խնդիրներ էր դնում, եւ 1920 թվականի Քեմալի բանակը այլ հոգեբանությամբ եւ այլ աշխարհայացքով բանակ էր, մեզ համար որքան էլ տարօրինակ թվա, բայց իրենց տեսակետից իրենք վարում էին ազգային ազատագրական պատերազմ։
Այո, սա էլի եմ ասում, տարօրինակ է մեզ համար։ Եվ կարևոր էլ չի, մենք այստեղ հարցը չենք դնում, դա օբյեկտիվ որեն ճիշտ է, թե չէ։ Դա ընդհանրապես էական հարց չէ այս դեպքում։ Էականը սուբյեկտիվ, այդ մարդիկ ինչպես էին զգում եւ ընկալում, իսկ իրենք այդպես էին զգում։ Իրենց համար այստեղ հարցը նույնիսկ ոչ այդքան Հայաստանն էր, Հայաստանն էլ էր, այլ իրենց մեծ պայքարը, տվյալ դեպքում Անտանտին դեմ էին իրենք պայքարում, հա, նախ եւ առաջ Մեծ Բրիտանիայի դեմ էր այդ պատերազմը, Թուրքիայի այդ պայքարը իրենք ընկալում էին նախ եւ առաջ որպես Մեծ Բրիտանիայի դեմ պատերազմ, իսկ Հունաստանը եւ Հայաստանը այս դեպքում այդ իրենց թշնամի ուժի, հիմնական իրենց թշնամու փոքրիկ դաշնակիցներն էին, այսինքն իրենց համար հայերը կամ հույները չէին այս պատերազմում հիմնական թշնամիները, հա, էլի թշնամին, բայց հիմնականը չէր, հիմնական խնդիրը իրենց Անտանտի հետ էր եւ ավելի կոնկրետ Մեծ Բրիտանիայի հետ, որտեղ Ֆրանսիայի հետ մի քիչ ավելի հեշտ իրեն կարողացան սեպարատ այդ խնդիրները հետ օլուծել։ Եվ պայքարը նրա համար էր, որ իրենց պատկերացմամբ, իրենց ազգային տարածքը իրենք պետք է պահպանեն այդ հավակնություններից եւ այդ բանից, հա, կազմալուծումից, որը իրենց պարտադրում էր Անտանտը Մեծ Բրիտանիայի գլխավորությամբ։ Այս էր իրենց ընկալման պատերազմը եւ դրա պատճառով իրենք սա անկալում էին որպես ազգային պատերազմ եւ որպես ազատագրական պատերազմ, այլ ոչ թե որպես նվաճողական, որտեվ իրենք ասում էին, մենք պատրաստ ենք հրաժարվել Օսմանյան կայսրության շատ տարածքներից, մենք դրանք պետք չեն, մեզ պետք է միայն մեր ազգային տարածքը, իսկ մեր ազգային տարածքը մենք այսպես ենք ընկալում, էլի կարևոր չի մեր տեսակետից դա ճիշտ էր թե սխալ, կարևոր է, որ իրենց տեսակետից դա այդպես էր, եւ իրենք վարում էին այս պատերազմ եւ Հայաստանի հետ պատերազմը, այս մեծ պատերազմի մասն էր, ոչ թե առանձին վերծրած պատերազմ էր, այլ մեծ պատերազմի մասն էր, ընդ որում, եթե ճիշտը խոսենք, ոչ ամենակարևոր ճակատն էր սա, հունական ճակատը ավելի կարևոր է եւ Հունաստանն էլ գործում էր իհարկե Մեծ Բրիտանիայի օգնությամբ եւ աջակցությամբ, եւ այնտեղ ավելի լուրջ խնդիրներ թուրքերը ունեցան, ավելի որովհետեւ հունական բանակը Հագին առաջխաղացումներ ունեցավ դեպի Անատոլիայի խորքը, ընդհանուր մինչեւ Անկարայի կողմերն են հասել։ Հա, հետո արդեն թուրքերը հետ են շփրտել բանն, այլ այսինքն այս հունական ճակատում իրենք շատ ավելի լուրջ սպառնալիքներ ունեցան, քան հայկական ճակատում, ցավոք հայկական ճակատում լուրջ մարտահրավերներ չունեցան, բայց ուզում եմ ասեմ, իրենց ընկալումը սա էր, այսինքն մենք գործ ունեինք այդ 1920 թվականին, ոչ թե ընդհանրապես ինչ որ մի թուրքական բանակի հետ, որտեղ ինչ որ մի թուրքական բանակը չի էստեղ կարող, այլ շատ կոնկրետ մի հատ զինուժի հետ, որը ուներ շատ կոնկրետ եւ յուրահատուկ այդ պահին յուրահատուկ աշխարհընկալում, հոգեբանություն եւ մոտիվացիա, իրենց մոտիվացիա շատ կարեւոր է, կռվողի մոտիվացիան պատերազմի ժամանակ, եւ իրեն կալման պետ մոտիվացիան, այսպես ասած, արդար էր, ազատագրական էր եւ ազգային էր, եւ նույնիսկ իրենք ասում էին հեղափոխական է։ Հիմա իհարկե մյուս կողմից պետք է չի շատ չափազանցնել այս գործոնը, ես չեմ ասում, որովհետեւ այդ բանն էլ կարող է լինել, երբ որ մի բան մի քիչ նոր ես ասում, մարդիկ հակված են նա ծայրահեղության մեջ են գնել, մեկից դուրս գալ, մյուսի մեջ են գնել։ Իհարկե թուրքական բանակ էր, իհարկե ինքը այդ թուրքական բանակի հին բանակի ավանդույթներով էր, իհարկե այդ ազատագրական բանի մեջ որոշակի չափի կեղծիք էլ կար, բայց միևնույն է, լիովին անտեսել մենք սա չենք կարող, եւ սա պատերազմի ընթացքի, պատերազմի արդյունքի, կռիվ վարելու ձևերի վրա անմիջական ազդեցություն ունի, ես հոգեբանական գործոնները պատահական չեմ ես հիշատակում։ Սա կարևոր է մենք մտքի մեջ պահենք, որովհետև էլի երբ որ մենք վերադառնանք էլի նորից մեր հայկական տեսակետից, մենք պետք է փորձենք համեմատել, իսկ մեր կողմից ինչպիսի ընկալում կար պատերազմի տարբեր շերտերի կողմից, ընդ որում այստեղ էլ մենք ասացինք, տեսեք, թուրքական կողմից եւ քաղաքական ղեկավարումը կար, իդեմս Քեմալի ռազմական ղեկավարությունը, հա, նույն ասենք հայկական ճակատում Քյազան Ղարաբեգիր փաշաներ եւ զինվորներին, այս երեքի ընկալումներն էլ կարեւոր են, եւ մեր կողմից էլ մենք պետք է հետագայում նայենք, տեսնենք մեր կողմից այս տարբեր շերտերը, քաղաքական, սպայություն, զինվորություն, ինչպես էր ընկալում այս պատերազմը, որպեսզի մենք հասկանանք ի վերջո ինչպես ստացվեց այս պարտությունը եւ ընդհանրապես այս պատերազմի արդյունքը, այլ ոչ թե փորձենք միշտ այս հեշտ ճանապարհներով, ինչպես մենք սովոր ենք բացատրել, ասենք դե թուրքերն էին ավելի շատ էին, մենք ի սկզբանե շանս չունենք, պարտվեցինք, ոչ, մենք արդեն տեսանք, որ այդ քանակն էլ նույնիսկ շատ մեծ հարցականի տակ, եւ հիմա քանակից անցանք հոգեբանության եւ տեսենք, որ այստեղ էլ ներփություններ կան, եւ հաջորդ անգամ կշարունակենք արդեն վերադառնելով մեր հայկական տեսակետին, դիրքին, եւ արդեն ունենալով նաեւ այս թուրքական մինիմալ բագաժ ունենալով, իհարկե շատ ավելին պետք է հավաքենք, բայց
ոչ դրա հիմա հնարավորություն ունենք, ոչ ժամանակը, բայց մինիմալ մի հատ բագաժ մենք նաև ունեցանք թուրքական այս տեսակետից, եւ արդեն նոր այսքանից հետո կարանք անցնենք առաջ եւ գուցե մոտենանք ուրեմն ճշմարտության հաս այս փնտրտուքի մեջ ճշմարտության ինչ որ բանալիների, այսպես ասենք, հա, բացահայտմանը։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։